Տիկին Գալստյան երեկ Նիկոլ Փաշինյան ազգային ժողովում նշեց, որ պատերազմի օրերին արտախորհրդարանական ընդդիմությունը այլ հայտարարություններ է արել, երբ որ իրենք հանդիպում են ունեցել Նիկոլ Փաշինյանի հետ եւ պատերազմի հանգամանքների մասին ինքը ներկայացրել, ընդդիմությունը այլ հայտարարություններ է արել, սակայն հիմա ամյունից այլ հայտարարություններ է անում։ Մասնավորապես ասում էր, որ ես երբ որ ասում եմ պատերազմը պետք է այս գնով կանգնեցնենք, ընդդիմությունը այլ հայտարարություններ անում եւ Իշխան Սաղաթելյանն էլ անդրադարձել է եւ ժամանակ է տվել Նիկոլ Փաշինյանին, որպեսզի հրապարակի այդ ձայնագրությունը, ինչ կասեք դուք։ Ինչ պիտի ասեմ, որ Նիկոլ Փաշինյանը շարունակում է մնալ իրեն բնորոշ մանիպուլյացիաների եւ ստի դաշտում, ինչը առատորեն մեր ուղեկցել է մեզ այսօր 3 տարի չանդրադառնալով Նիկոլ Փաշինյանի լրագրողական եւ այլ գործունեությանը։ Բացարձակապես սուտ եւ մեր հանրությունը վստահաբար հիշում է, որ պատերազմի հենց հաջորդ օրը դաշնակցությունը եւ նաեւ հետագայում բոլոր քաղաքական ուժերը, ընդդիմադիր քաղաքական ուժերը, ովքեր միավորվեցին հետագայում հայրենիքի փրկության շարժման մեջ, հանդես եկան հայտարարությամբ, ասելով, որ մի կողմ ենք դնում բոլոր տարաձայնությունները եւ այսօր կանգնում ենք պետականության եւ հայ զինվորի կողքին։ Գիտեք ինձ ինչն է սարսափեցնում, որ նույն առավոտյան իդեպ Իշխան Սաղաթելյանը մեր գերագույն մարմնի ներկայացուցիչը, քաղաքական ներկայացուցիչը, մինչև նույնիսկ հայտարարությունը հեռախոսազրույց ունեցավ Նիկոլ Փաշինյանի հետ եւ ասաց, որ դաշնակցության ողջ համահայկական կառույցը պետականության հայրենիքի զինվորի սահմանի ազգային պետական շահի կողքին է։ Երկրորդ տեսակետ կարծիք չի լինել եւ չի կարող լինել։ Եվ այդ օրերին, գիտեք, այսպիսի մեղադրանք հնչեցնել դաշնակցության հասցեին այն քաղաքական ուժի, որը պատերազմի 3-րդ օրը արդեն սեփական դաշտերն ուներ եւ կարևորագույն ռազմավարական նշանակության այսպես դիրքեր էր պաշտպանում եւ մի քաղաքական ուժի, որը պատերազմի օրերին իր գումարտակի անդամներից 54 զոհ տվեց երիտասարդներ, ովքեր պիտի ապրեին, զավակներ, ընտանիքներ ունենային, երջանիկ լինելու համար էին ծնվել եւ հայրենիքին ծառայելու, հանկարծ այդպեսի մեղադրանք տարածել։ Ես ուղղակի գիտեք, երբեմն կարկամում եմ եւ նույնիսկ իմաստը չեմ գտնում հերքել մի մարդու, որի ողջ հետագիծը ստախոսության եւ պարտության խորհրդանիշը։ Գիտեք, նույնիսկ ես զարմացա երեք, որ խորհրդարանում մի քանիսը կամ այսօր էլ, երբ որ նրանք իրենց բառապաշարում հանկարծ գործածում են հաղթանակ բառը, բայց դուք չեք ամաչում, որ բառը ձեր շուրթերից հնչում է մի քիչ չգիտեմ ինչու այսքան բարոյական արժեքների կորուստ ապրում է քաղաքական էլիտան, արդյոք կարելի է նույնիսկ քաղաքական էլիտա բառը գործածել, բայց մեր Իշխան Սաղաթելյանը ազգային ժողովի փոխոսնակ է, դաշնակցության գերագույն մարմնի ներկայացուցիչը, երեք հրապարակային անմիջապես հրապարակային այսպես հայտարարություն տարածեց եւ ասաց, որ բերեք, ապացուցեք։ Մենք ընդ որում դաշնակցության ներկայացուցիչների եւ Նիկոլ Փաշինյանի հանդիպումը մեկ անգամ չի եղել։ Մենք նույնիսկ փրկության հոկտեմբերի, ես կվախենամ ճիշտ օրերը հրապարակելու թե ոչ, բայց հոկտեմբերի կեսերին, երբ որ արդեն մեզ համար հստակ էր, թե ինչպիսի ճակատագրական, ինչպիսի աղետալի ընթացքի մեջ է Հայաստանը եւ քաղաքական ղեկավարությունը Հայաստանի ձախողվում է եւ երկիրը տանում է դեպի այսպես խորացող պարտության, մենք նույնիսկ հայտարարությամբ հանդես եկանք առաջարկելով, որ եկեք ռազմական քաղաքական մարմին միավորում ստեղծենք Վազգեն Մանուկյան հայրենիքի փրկության շարժումը եւ միասնական ուժերով կարողանանք այդ աղետը կասեցնել։ Եվ երբեք մենք չէինք կարող, գիտեք, այս մանիպուլյացիան, ստախոսությունը այս քաղաքական ուժի այսպես հիմնական հաղթաթուղթն է։ Ես ոչինչ չունեմ ասել, կա 24 ժամ։ Մենք ունենք գրավոր նաև տեքստեր, որքան հիշում եմ, մենք նաև մեր առաջարկությունները գրավոր ենք ձևակերպել։ Ես վստահ եմ, որ այդ մակարդակի զրույցներում նաև ձայնագրության են ենթարկվում, թող հրապարակի Նիկոլ Փաշինյանը ուրեմն փաստեր, որ մենք կարող ենք այլ առաջարկ ունենալ։ Այս հայտարարությունը չի համար Նիկոլ Փաշինյանը անում ըստ ձեզ, այսինքն այս կարգ ցույց է տալիս, որ ընդդիմությանը չեն կարողացել ընդհանուր հայտարարի գալ կապված պատերազմը դադարեցնելու վերաբերյալ։ Գիտեք, այնուամենայնիվ ես կարծում եմ այնուամենայնիվ Նիկոլ Փաշինյանը գիտակցում է, որ մեր պարտության թե խորհրդանիշն է, թե մեղավորը եւ թե հիմնական պատասխանատուն։ Ես կարծում եմ, որ այնուամենայնիվ Նիկոլ Փաշինյանը գիտակցում է, որ վաղ թե ուշ ինքը պետք է կանգնի պատասխանատվության առջև
որովհետև իր ամբողջ քաղաքական վարքագիծը այս 3 տարի բանակցությունները զրոյական կետից սկսելով, անցյալը մերժելով եւ այդ անցյալի մերժումի մեջ նաեւ բանակցային գործընթացի մերժումներ եւ իր շրջանում է մեր պարտությունը եւ մեր կորուստները եւ աղետալի ազգակործան կորուստները արձանագրվել են իր շրջանում ինքը եւ իր քաղաքական թիմն են կիսում ողջ պատասխանատվությունը եւ գիտեք ուղղակի մեր ողբերգությունը եւ քաղաքական նոնսենսն էլ հենց դա է դեռևս այսպես Հայաստանի քաղաքական ղեկավարությունը իրականացնում է քաղաքական ուժ, որը պարտության խորհրդանիշն է։ Դա է ամենածանր իրականությունը։ 3 հոկտեմբերի 27-ն էր տարելիցներ 22 տարվա այդ ողբերգության եւ մենք գիտենք, որ դեռ նախորդ տարիներին Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի ժամանակ է խոսվել, որ պետք է հանգամանքները բացահայտվեն, Նիկոլ Փաշինյանը եւս նման հայտարարություններ է անում, դեռևս չկա որևէ բացահայտումներ, երեկ էր Ալեն Սիմոնյանը նշեց, որ ընդդիմությունը չէ, որ պետք է խոսի այդ մասին ձեր դիտարկումը է սա։ Իմ դիտարկումը նույն քաղաքական թիմի երեսպաշտությունը դեմագոգիան, ես կասեմ քաղաքական ցինիզմը, որովհետև ես այսպես սահմռկեցի, երբ որ լսեցի, որ Ալեն Սիմոնյանը հոկտեմբերի 27-ի հուշակոթողի ազգային ժողովի տարածքում գտնվող հուշակոթողի առջև, այսպես ասում է, որ շատ հարցեր կարող ենք մենք ունենալ հոկտեմբերի այսպես ակամայից ինքը մանիպուլյացիոն հայտարարություն արեց, որ հարցերը շատ են եւ ընդդիմադիր քաղաքական ուժերը, ովքեր այստեղ ներկայացված են, լավ կանեն խոսեն հոկտեմբերի տնտեսական բանկային հարցերից, ոչ երբեք հոկտեմբերի 27-ից, որտեղ մեր ժողովուրդը շատ հարցեր ունի եւ ինչպես այսպես մանիպուլյացիոն արտահայտություններ տվեց։ Ես ուզում եմ ասել ազգային ժողովի նախագահ 3 տարի քաղաքական բոլոր ինստիտուտները քաղաքական մետամասնության ձեռքին են դատախազությունից մինչև, չգիտեմ, զանգվածային լրատվամիջոցներ։ Եթե դուք գիտեք մեղավորության դաշտը եւ սլաքները շարունակում եք ուղղել, նշանակում է դուք հանցակից եք հանցագործության մասին իմանալու եւ չբացահայտելու մասին։ Եթե դուք շատ հարցեր կան, ինչպես նշում է Ալեն Սիմոնյանը, այդ շատ հարցերով դիմեք դատախազություն։ Դիմեք դատախազությանը եւ բացահայտեք այդ հարցերը, այլապես դուք էլ, եթե կան մեղավորներ, մեղավորության պատասխանատվության դաշտում եք, իսկ եթե ոչ դուք ունեք հարցեր եւ դատախազությանը չեք ուղղում այդ հարցերը, նշանակում է դուք մեղսակից եք։ Բայց ես ուզում եմ մեր հասարակությանը հիշեցնել, որ շատերը իմիջիայլոց շատերը, ովքեր հոկտեմբերի 27-ին նաեւ քաղաքական դարձյալ ղեկավարության մեջ էին, շատերը այսօր նստած են խորհրդարանում եւ երբ որ արյունը դեռ չէր չորացել այս աթոռների վրայից, նրանք Ռոբերտ Քոչարյանի արչև ցանկ էին դրել պաշտոնավարման ցանկ, թե ով ինչ պաշտոն է ուզում, ասեն հայտնի Շիրխանյանի ցանկը եւ օրինակ Քոչարյան Անդրանիկը այսօր այդ ցանկի այսպես ասած պաշտոնի տեխնատոներից մեկն է այսօր նստած են։ Ես չեմ ուզում մերկապարանոց հայտարարություններ անել, դա իրողություն է, այդ ցանկը կա, ձեռագիրը կա, ապացուցված է, որ եւ Գագիկ Ջանգիրյանը ի վերջո ամբողջ գործընթացը վերահսկելու իբրև դատախազ, չէ՞, կարծում գլխավոր դատախազի տեղակալ է Վազգեն Սարգսյանի եղբայրը, Արամ Սարգսյանը, որը այդ օրերի վարչապետն էր ամիսներ շարունակ։ Ի վերջո նաև անցնող գումարման ազգային ժողովում նաև նրանք Հունանյանի հետ այսպես շփումներ ունեցան եւ թող կորզեն, բացահայտեն ամենամեծ շահագրգիռը նախ եւ առաջ մենք ենք։ Հասարակությունը ես նկատի ունեմ, ոչ թե քաղաքական ուժ, այլ հասարակությունը իմանալու իրականությունը։ Եթե կա բացահայտեք։ Նույնիսկ Ջհանգիրյանը ժամանակին այսպես հրապարակային հայտարարություն է արել, որ հնարավորինս բացահայտված է գործը եւ ունենք այն ինչ որ ունենք, բայց չէ, մանիպուլյացիա, սուտ, ժողովրդին խեղել, բարոյական եւ չգիտեմ մարդկային արժեքները զրոյացնել, չի կարելի այս մանիպուլյացիան, ուղղակի չի կարելի։ Ազգային ժողովում քննարկվում է օրենքի նախագիծ, ըստ որի լրատվամիջոցներն են պատասխանատվություն կրում, եթե հողում են անում տելեգրամյան որևէ ալիքի։ Նախ ինչ է սա ենթադրում, արդյոք սա հասարակության նաև իրազեկմանը չի խոչընդոտում, որովհետև շատ անգամ սահմանային իրավիճակների մասին տեղեկություններ առաջինը հենց տելեգրամյան ալիքներն են ներկայացնում եւ որոշ ժամանակ նույնիսկ 1 օր հետո է պաշտոնական տեղեկատվությունը լինում։
Գիտեք, զարմանալի որն է, նախ զարմանալին է, որ զանգվածային լրատվության միջոցների գործունեությունը սահմանափակող, իսկ ասի ռեպրեսիվ, այսպես գործիքակազմ ներմուծող նախաձեռնությամբ հանդես է եկել քաղաքական մեծամասնության 4 պատգամավորներ, որոնցից 4-ն էլ նախկինում լրագրողական կենսագրություն ունեցող եւ լրատվական դաշտից են գալիս։ Նախ դա, հետո կուզեմ մեզ դիտողներին, մեր հայրենակիցներին ասել մի հետաքրքիր զուգադիպություն, ընդհանրապես կարծեմ 1 շաբաթ կամ 10 օր առաջ ազգային ժողովը զանգվածային լրատվամիջոցների մի րոպե ճիշտ անունը ասեմ այդ կենտրոնի կողմից ինֆորմացիայի ազատության կենտրոնի կողմից ազգային ժողովը ճանաչվել է որպես տեղեկատվության ազատությանը սպառնացող եւ ազատ խոսքի իրավունքը կաշկանդող պետական կառույց։ Բոլորովին պատահական չի, որ այսօր նրանք բերել են մի նախագիծ, որով իբրև թե փորձում են չնույնականացվող աղբյուրը սահմանել, բայց ըստ էության զանգվածային լրատվամիջոցների այսպես հարկադրում են, եւ որտեղ վարչական պատասխանատվություն է ենթադրում, հարկադրում են բացահայտել չնույնականացվող աղբյուրներ, այսպես չափանիշներ կան եւ ըստ էության նաև վարչական պատասխանատվության ենթարկել շատ նվազագույն աշխատավարձի նույնիսկ 30-պատիկ բարձրացումով 300-պատիկից 500-պատիկ, սա հակասում է Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը եւ այդ սահմանադրությամբ կարծում 42-րդ հոդվածով երաշխավորված են Հայաստանում զանգվածային լրատվամիջոցների կամ ազատ խոսքի ազատությունը, նաեւ մեկ այլ տեղեկատվության ազատության մասին օրենքով զանգվածային լրատվամիջոցները իրենք ունեն այսպես տեղեկություններ հայթայթելու եւ տեղեկություններ բացահայտելու որոնելու իրավունք ըստ էության այս նախագծով պարտադրում է զանգվածային լրատվամիջոցներին բացահայտել չնույնականացված աղբյուրները երբ որ այսպես հետախուզա ածիական գործառույթներ այսպես հարկադրաբար դնելով զանգվածային լրատվամիջոցներ, երբ որ դա իրենց գործառույթը չի Ես ասեմ, որ ըստ էության, գիտեք, չնույնականացող աղբյուրը նույն անանուն աղբյուրներն են։ Եվ իրենք զանգվածային լրատվամիջոցները իրենց բարեխղճության, իրենց պրոֆեսիոնալիզմի դաշտում պիտի որոշեն ինչպիսի աղբյուրներ ընտրեն, որքանով են դրանք հավատարժան, որքանով են դրանք բարեխեղճ, որքանով են դրանք այսպես օրինական, որքանով են դրանք ծառայում հանրության եւ հասարակության շահերին։ Իսկ չնույնականացող աղբյուրի նկատմամբ պատասխանատվությունը դատարանն է որոշում եւ կա հանրային շահի գերակայություն, երբ որ անձի եւ կամ պետական շահերին հայտնի 3 դեպքերը արդեն անանուն աղբյուրներով դա օրենքով կանոնակարգված է եւ դատարանի որոշելիքն է Միայն դատարանը կարող է որոշել տվյալ պատասխանատվության չափը։ Ես ուզում եմ ասել, որ սա իսկապես Հայաստանում խոսքի ազատությունը սահմանափակող նախագիծ է եւ ըստ էության, քանի որ Հայաստանը որդեգրել է այսպես բռնատիրական ռեժիմ, սա բխում է իշխող քաղաքական ուժի շահերից, երկրում վախի, այսպես տոտալիտար վերահսկողության մթնոլորտ սահմանելու մի գործիքակազմ է եւ իսկ կասեի նաեւ լրատվամիջոցները վերանափակելու, որովհետեւ անկախ նրանից սրանք ընդունեն նույնականացվող աղբյուրի սահմանումը թե ինչ, նրանք առանձին գոյություն ունեն, որովհետեւ այսօր համացանցի եւ ցանցային ազատության մեր ժամանակներում ուղղակի անկարելի է այդ հոսքերը վերահսկել, իրենք առանձին գոյության իրավունք ունեն եւ եթե հասարակությունը դու չես առողջացնում, այլ քիչ առաջ մենք խոսում էինք երկու սուտ աղբյուրների եւ լուրերի մասին, իսկ կուզենայի հարցնել, ասենք թե արդյոք հանրային առողջության եւ ազգային անվտանգության համատեքստում բարձր պաշտոնյայի սուտն է ավելի սպառնալիք իր վտանգավորության մակարդակով, թե ինչ որ մի սուտ լուրը, հասկանում եք Ես այո գտնում եմ, որ մեր դաշտը առողջացնելու լրջագույն խնդիր մենք ունենք, բայց եկեք նախ սա առողջացնենք հանրային դաշտը, թույլ տանք լրատվամիջոցներին բարեխղճության եւ պրոֆեսիոնալիզմի սահմաններում աշխատեն, եւ հետո նոր կարողանանք վարչական եւ իրավական այսպես գործիքակազմով լուրջ ծանր գործիքակազմով լրացնելու մեթոդներին դիմել։